Բարև ձեզ։ Սլաքեյմի եթերում է անկեղծության ժամ հաղորդումը։ Թե որքանով այսօրվա անկեղծությունը կստացվի, սա եւս թողնում եմ ձեր դատին։ Այսօրվա իմ հյուրն է երգչուհի եւ դերասանուհի Արմինե Գրիգորյանը, ով մշտապես հանդես է գալիս անկեղծ կերպարում եւ միշտ անկեղծ հայտարարություններ է անում։ Այսօր կփորձենք ձեզ հետ միասին պարզել, թե ինչ է նրա համար անկեղծությունը։ Աշկայից ունից մի համի, դու ինձ լավ ես ճանաչում, մի հատ ուշադիր ինձ նայիր, նորից տեղը չես վերում։ Ողջույն Արմինե։ Ողջույն Արմինե ջան։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Արմինե, կցանկանամ իմանալ անկեղծության ձեր տարբերակը։ Ինչ եք հասկանում անկեղծություն ասելով։ Ոյ, անկեղծությունը դա շատ լավ բան է, բայց գնալով պակասում է ավելի, քչանում է ավելի, քիչ ես տեսնում անկեղծ մարդկանց, որովհետև ժամանակները այնպես են դարել, որ ինչքան կեղծ լինես, այդքան ավելի կգնահատվես, կսիրվես, այսպես։ Բայց կարողանում եք հեշտ տարբերել նրանց։ Այսինքն մարդիկ, ովքեր կարող են անկեղծ ժպտալ, բայց այդ անկեղծության հետևում լինի կեղծ դիմակ։ Իհարկե կարողանում եմ։ Ինձ մոտ այն տարիքն է, որ տարբերում եմ վաղուց արդեն։ Կարծում եմ շատ ակնհայտ են երևում կեղծ եւ անկեղծ մարդիկ։ Ժամանակ կար, երբ Արմինե Գրիգորյանը հեռուստաէկրանից այն կողմ բարբերաբար երևում էր։ Դուք համենայն դեպս սուբյեկտիվ կարծիք եմ արտահայտում, այնպիսի դերասանուհի եք, որն ինձ համար երգիծական ժանրում անգերազանցելի է։ Ինչն է պատճառը, որ հիմա չկաք։ Շնորհակալություն նախ։ Նանե ջան, պատճառը չգիտեմ ինչն է։ Պատճառը այն էր, որ կար ժամանակ, որ արհեստական պաուզա ինքը ստեղծեց ինձ համար հաղորդման պատճառով, հաղորդում էի նկարահանում, որ ինձ շատ է տարկվում էր իմ արև հաղորդումը։ Հետո վերջացավ հաղորդումը, ուղղակի պատճառը այսօր, որ ավելի քիչ երևալու պատճառը, ինչպես բոլոր ոլորտներում կամենաշնորհ, նաև մեր ոլորտում կամենաշնորհ, ամենտեղ հեռուստաեկան ալիքներում, թե շոու բիզնեսում, ամենտեղ կամենաշնորհ, իսկ բոլորս գիտենք, որ մենաշնորը լավ բանի չի բերում, ինչի է բերում, երբ որ մենաշնորհ է լինում արվեստում, կա նմանատիպ բան, կա 5 գործիքավորող, ասենք թե, 5 երգրող, 5 խոսք գրող, երաժշտություն խոսք, և դա այն է, չէ՞, մենաշնորի մեջ մտնում, և սկսում են երգերը նմանվել, եթե 5-րդից այն կողմի ուրիշի մոտ գործիքավորես, արդեն երգդ համարվում է վատը, որտեղ դու այդ կասյակի մեջ չես, այսինքն այդ 5-ի մեջ չես, ես 5-ը ուղղակի եմ ասում, կարող է 4 լինի կամ 6, ֆիքսված չէ 5-ը, դա մենաշնորի պատճառն է, որ կան մարդիկ, որոնց երգերը, եթե նա է գրել այդ երգը, ուրեմն համարվում է լավ երգ, անկախ նրանից երգը լավն է թե ոչ, դրա համար երգերը ամբողջ նմանվել են իրար, լողոզված, և չեմ կարծում, և բան չկա, որ մենաշնորի լինում, կոնկուրենցիա էլ չկա, և ընդհանուր հոգնած վիճակ է տիրում։ Արմինե, ինձ մոտ շատ են լինում հյուրեր, ովքեր խոսում են հենց այս մենաշնոր կոչվածից, և ցանկանում եմ իսկապես իմանալ, արդյոք այս մենաշնորական քաղաքականության դեմ կա պայքար, պայքարելու որևէ ձև չեք տեսնում։ Եթե առաջ տեսնում էի, հիմա չեմ տեսնում, ուղղակի սպասում եմ, որ դաշտը խաղաղվի, դրա համար սպասում եմ, ինչ-որ բաներ չեմ անում, անում եմ, ինչ-որ գործեր անում եմ ինքս ինձ համար, հետո ներկայացնելու համար, որտեվ այսօր ես ինչ անեմ, ում անեմ, ում ցույց տամ, երբ որ նորից եմ կրկնում, կա այդ մենաշնորը, ում դեմ կրվես, ինչ անես, ամենայն դեպս մեր ժամանակ, երբ որ ես էի երգում, երբ որ մենք կայինք հեռուստաեթերում, ոչ մի մենաշնոր չէր արվում, թեկուս մեր կողմից, հնարավորինչափ կոլեգաներին, ասենք, ինչ-որ օգնում էինք տեղավորվել ինչ-որ համերգներում, այսօրվա այդ մենաշնորը նաև բերեց նրան, որ համերգները, ընդհանուր համերգ հասկացողությունը վերացավ, երբ որ ժամանակին գնում էինք պայեստկեք, պայեստկա հասկացողությունը, ոչինչ չէ, որ հայերեն չասեցի, համերգային ճանապարհորդությունների, դա լինում էր թե Հայաստանի շրջաններում, թե Ռուսաստանում, թե արտասահմանում տարբեր երկրներում, իսկ հիմիկվա ներկա մենաշնորային, ասենք նույն երգիչները, այնպես արեցին, այն որ ոչինչ ոչ քեզ տարբերակ, ոչ իրենք են գնում, չեն կարողանում շուկան ճիշտ աշխատացնել, ոչ իրենք են գնում, ոչ մյուսներն են գնում, դա այդ ամենի չի պատճառը, նորից եմ ասում, մենաշնորն է, որտեղ ժամանակին երգիչները գնում էին համերգներ, կար այդ ամեն ինչ, չկարողացան ճիշտ, օրինակ այս ժամանակին անում էին համերգներ ստադիոններում, մեր ստանդարտ 5000 տեղանոց ստադիոններում Հայաստանի քաղաքները, բոլորի 5000 տեղեր են, ես մյուս
քաղաքների ակումբների թվերն էլ գիտեմ 600 տեղ, 780 տեղ, բոլոր տեղերը շատ լավ գիտեմ։ Ես գնում էի համերգներ էի անում նույն ստադիոններին եւ գումար էի ստանում այդ համերգներից։ Ինչ է կատարվում հիմա, հիմիկվա երկիչները համերգ են դնում, գումար են դնում, որ համերգ ունենան, իսկ մենք համերգ ենք անում, որ գումար ունենայինք։ Այսինքն իմաստը որն է հիմա ինչ-որ բան անելու, համերգ անելու, տեսահոլովակ նկարելու, գումարը հետ չի գալիս, իմաստ չունի։ Արմինե, ես նկատել եմ մի հատկություն այսօրվա երիտասարդ, շոու բիզնեսի երիտասարդ ներկայացուցիչների մոտ։ Համենայն դեպս մարդ պետք է ունենա այնքան ներքին դաստիարակություն և ներքին ինտելեկտ, որպեսզի կարողանա գնահատել իրենից տարիքով բարձր մարդկանց և այն մարդկանց, ովքեր իրենց տարիքի նույն չափով ստաժ ունեն այդ բնագավառում։ Ուզում եմ իմանալ, արդյոք երբևէ այս նույն թերամիտ բարդությունների հանդիպել եք։ Շատ եմ հանդիպել եւ հանդիպում եմ, խնդրում ես այսպես եմ ասում, որովհետեւ այսօր թեկուզ իմ ունեցած հյուրերից, այն մարդիկ, ովքեր արել են որևէ բան մեր երկրի համար, այն մարդիկ, ովքեր վաստակավոր արտիստներ են եւ այլն, նրանց հասարակ պահվածքը եւ նրանց պատասխանելու ունակությունը այնքան հետաքրքիր է, որ ցանկություն է լինում որպես երիտասարդ սերնդի ներկայացուցիչ նրանց լսել։ Բայց կան նաեւ երկիչներ ու երկչուհիներ, ովքեր պարբերաբար մի քանի տեսահոլովակներ նկարահանելով իրենց արդեն աստղ են համարում։ Ինչպես եք վերաբերում այս կատեգորիային։ Պոլ բիդի, որ ասում են, որ աստղ են համարում, դա դեռ այդքան ոչինչ, ոչինչ, թող համարեն, թող ուրականան, բայց իսկապես այդ հարգանքը, տարբերությունը մեծի եւ արժեքավոր մարդու հանդեպ վերացած է մեզ մոտ։ Հիմա ես հիմիկվա մեր ոլորտի երիտասարդ երկիչների մեջ թող ինձներ են, խոսքը ընդհանուր չի վերաբերում, գուցե լինեն բացառություններ, նայեք ինչ եմ ասում, գուցե լինեն բացառություններ, որտեղ այնքան քիչ կան տենց բաներ, հիմնականում զորբա հիմիկվա երկիչները, հիմիկվա աստղերը, զորբա այսպես, ոնց ասեմ, զորբա բառը իսկական իրենց համար է, մեկը մյուսի տակը քանդելով, փորելով մարդկանց վրայով, այսպես գնա, առաջ գնա, աստված սիրեք, ոնց կարելի է, լավ, ամեն ինչ չէ, որ ժամանակավոր է, մենք էլ ենք ժամանակ ունեցել, այնքան բան ենք արել, մի քիչ մարդ անհարմարել է զգում ասի, որովհետև կա ինչ-որ դասերակություն, թե կուսնույն արվեստում, ասենք ես ունեցել եմ նմանատիպ դասատուներ, դասատու բառը ասեմ, ոչ թե դասախոս, այլ դասատուներ, կյանքի դասատուներ, հոգևոր հայր, որը ասենք Մետաքսիա Սիմոնյանը եղել էին բեմական խոսքի վարպետը, Սոր Սարգսյանը եղել էին կուրսի ղեկավարը, Նիկոլայ Ծատուրյանը իմ հոգևոր հայրն է, իմ ուսուցիչը, որը իսկապես հոգևոր հայր, ռեժիսորն է եղել կուրսի, Արմեն Էլբակյան նույնպես ռեժիսորը կուրսի, ինչ անուններ տամ, Սոս Պետրոսյան ցիրքի այսօրվա գլխավոր ռեժիսորը, թող ինձներին եթե չեմ հասնում, Լուիզա Ղևոնդովնա Փարի վարպետ, Նելի Սողոմոնովնա երկի վարպետ, մեծ մարդկանց անունները, հա, ասելուց ես իսկապես փշակավում եմ նոր մարդկանց անունները տալուց, որտեղ ես այսօր հպարտ եմ, որ նման մարդկանց մոտ եմ սովորել։ Գիտեք, գալիս է մի տարիք, երբ որ երիտասարդ ես սովորում, ես չես գիտակցում, չես գնահատում գուցե, բայց գալիս է մի տարիք, որ դու հասկանում ես ինչքան էլ դու, ես ինչեր առաջ չլինես, բայց քո մեջ հետք թողնում են նման դասերակցություն, նման մարդկանց մոտ ուսանելու, ուսանելիս, գուցե այսօրվա աստղերը չունեն նմանատիպ ուսուցիչներ, դա է պատճառը, որ այդ կուլտուրան չունեն, այսօր հնարավոր ինչափով փող գտնեն, մեծ գումար գտնեն, կլիպ նկարեն, Երևան, ով ավելի շատ Երևա, ով ավելի ճոխ Երևա, ով ավելի շատ այդ հոգնեցնեն, ինչքան հնարավոր է այդ վսկճկայությունը, դա սարսափելի վիճակ է, հետո չեն հասկանում, որ sense աղբի պես կույտով կարող են վերանալ, ոնց ստեղծվում են, ինձ էլ վերանան, հետո մի բան ասեմ ձեզ, Նանե ջան, ես թատրոնի մարդ եմ, ես թատրոնից եմ եկել երկարվեստ, դա սարերի եւ ձորերի տարբերություն կա թատրոնի մարդը, իհարկե, որտեղ թատրոնում անցնում են էթիկայի կանոններ, արվեստի պատմություն, կուլտուրայի շատ ինչ-որ բաներ են անցնում, որը ընդհանրապես երկիչները հիմիկվա, թողնես չլինի ես ինչ-որ կլնգում եմ կոլեգաներին, ինչի ես ասում ինչ-որ կա, ինչ-որ տեսնում եմ, դա նման մանրուկներ, որ չեն անցնում հիմիկվա երկիչները, որտեղ անցնեն։ Չնայած թատրոնից երկարվես տեղափոխվելու այս ճանապարհի մասին չէ խոսքը, այլ այն ներքին կուլտուրայի մասին, որը որ մարդ կարող է ունենա ներքին պաշարից կամ կարող է ստանալ ընտանիքում եւ ոչ թե գնա մեկի մոտ սովորել։ Այո, կան, դե հիմա կան, որ ընտանիքում չկա, բայց
գալիս է թատրոնում, ինչ-որ մի քանի էթիկայի կանոններ և հարցվում է, գոնե ինչ-որ բալանսի է գալիս, իսկ այստեղ ոչ այն կողմից կա, ոչ ընտանիքից կա, ոչ էլ ինչ-որ արվեստում մի բան է սովորել, կարևոր ինքը ձևը գիտի գումար շորթելու, ինքը ունի մարդ, որ իրան այդ գումարը տալիս է, ինքը սենց զորբայի պես, չտեսի պես, գյորմամիշի պես, ես ինչ ասեմ, ես արդեն չգիտեմ ինչ ասեմ, այն ինչ որ ես եմ տեսնում։ Դուք այնպիսի ասպարեզում եք, որտեղ եւ առկա է նաեւ ձեր եղբայրը, Սամվել Գրիգորյանը, եւ Նարեն եւս Հայաստանի ձայնում հայտնի դարձավ եւ ինչ խոսք ուներ այնպիսի վոկալային տվյալներ, որ այսօրվա երգչուհիների շատերը կերազեին նման վոկալային տվյալներ ունենալ։ Բայց այս թյուրիմացության տարբերակները երբ տեսնում եք երգարվեստում, արդյոք կցանկանաք, որ Նարեն եւս առկա լինի այս ամենում իբրև հորաքույր։ Չէ, դա էր պատճառը, որ Սամվել ուզում էր Նարեին կոնսերվատորիա տալ, որպեսզի կոնսերվատորիա սովորի, ես չթողեցի, դա էր պատճառը, այդ ամեն ինչը տեսնելով հանդերձ, Նարեն ավարտում է արդեն 5-րդ կուրսը ժողովրդի տնտեսական համալսարանը, կառավարում ֆակուլտետը, այսինքն բոլորովին ուրիշ այլ մասնագիտություն ունի, տանը պատերազմ էր, ես ասում եմ, երեխան չպիտի գնա կոնսերվատորիա, ես շատ այնպես չի, որ ես կոնսերվատորիայից լավ չեմ խոսում, շատ ընդունելի է, շատ հրաշալի է, կոնսերվատորիա բառը արդեն մարդ փշաքաղում է, չէ, բայց կյանքը ցույց է տվել, որ այսօր կոնսերվատորիայի պրոֆեսորներ մեծ մարդիկ չեն կարողանում ապրել արվեստով, Հայաստանը այն երկիրը չէ, որ արվեստով ապրեն։ Ես չեմ ուզի մեր երեխան տեսնելով, անցնելով այն ճանապարհը, որ ես եմ անցել, ես չեմ ուզի նույն մեր երեխան անցնի այդ նույն ճանապարհը։ Այսօր երեխան ասում է, շնորհակալ եմ քեզ, սիրելի հորաքույր, որ դու ինձ ուրիշ սֆերա տարար, որ ես նաև ունեմ ուրիշ մասնագիտություն, այլ մասնագիտություն, երկը թող իր համար լինի երկրորդական, թող իր մասնագիտությամբ աշխատի, կուզենա երկի, կտեսնի այնպես են վարվում, ոնց որ մեզ հետ են վարվել, հետ կքաշվի, ունի իր մասնագիտությունը, իսկ մենք այսօր չունենք ուրիշ մասնագիտություն, ես եւ եղբայրս, մենք զուտ այս մասնագիտության մեջ ենք։ Արմինե, այսօր շատ մարդիկ, ովքեր հայտնի են, ճանաչված են, բնականաբար հասարակության ուշադրության կենտրոնում են։ Այսպիսով զանգվածային լրատվական միջոցները ցանկանում են նրանց մասին նյութեր հրապարակել եւ ինչու՞ չէ նաեւ նրանց հաշվին ռեյտինգ ունենալ։ Ամենաանհեթեթ հրապարակումը, որ տեսել եք ձեր անվան շուրջ, որն է եղել։ Ոյ, փառք Աստծո, որ այն ժամանակ, երբ որ ես նոր էի երգում եւ նոր էի ճանաչվում, փառք Աստծո, այն ժամանակ չկար ինտերնետ։ Եվ չիստ զուտ բերանից բերան բամբասանքներն էին, ես միշտ ասում փառք Աստծո, որ այն ժամանակ չկար այդ ամենը, իսկ այդ ամեն ինչ այնքան անցած էտապ է, ես վաղուց ադապտացվել եմ, մեծ փորձ ունեմ տարիների այդ բամբասանքին եւ այդ սկանդալներին ու շատ թեթև եմ նայում արդեն, կար մի առժամանակ, երբ որ ցանր էի նայում ամեն մի բամբասանքի համար խորանում է, այսպես մտահոգվում է, հետո հասկացա մի բան, որ ես մեր Նարեին էլ եմ դա ասում, երկու տեսակ կատեգորիա կա, մեկը ապրում է, մյուսը նրա ապրածով է ապրում, այսինքն ասել եմ, բալիկ ջան, դու ընտրի, կամ ապրողն ես լինելու, կամ քննարկողը նրանց, պիտի ընտրես, կամ ուղղակի դու ստեղծես քո համար լավ ապրես, մյուս կատեգորիան այն է, որ անպայման նայի նա ոնց է ապրում, լավը լավ գրի, վատը վատը գրի, իսկ տենց բաներ անընդհատ կլինեն, չեմ կարծում դրա մեջ ինչ-որ բաներ կա, նույնիսկ բանի տեղ էլ չեմ դնում։ Ինչը կարող է կյանքում ձեզ համար մեծ հիասմունքի առիթ հանդիսանալ։ Գնալով անկեղծությունը, ազնվությունը, պարզությունը, նման բաներ արդեն չկան, և մեր սերնդի մարդկանց համար դժվար է լինում ապրել, որովհետև իբր առաջ կարող էր նույն հերոսատեսությամբ նստել և պատմել կարծիքդ, ասել, հիմա ոչ, պետք է այսպես փոխես, այսպես խոսես, մոլորյալներից խոսես բան, և առաջ ձեռք ենք առնում տենց մարդկանց, այսօր տենց մարդիկ են առաջ գնում, ահավոր ասենք։ Բայց ամենայն դեպս տեսախցիկը այն հետաքրքիր սարքն է, որ կարողանում է այդ ամենը ֆիքսել եւ հրաշալիորեն ասել մարդկանց, որն է ճշմարիտ եւ որը ոչ։ Կարծում եմ տեսախցիկներն են, տեսախցիկներն են փոխվել, ենթարկվում են արդեն, արդեն այդպես է դուրս գալիս, որովհետեւ կամ մարդ, ասենք նույն մեր ոլորտում, որը ինչ որ թեմայից գուշակության շուրջ, ասենք թե խոսակցություն է գնում, մի կարծիք ունի, հետո հերոստատեսությամբ բոլորովին ուրիշ սպեկտրի է խոսում, երբ որ անընդհատ ինչ-որ նմանատիպ իրավիճակներ եմ հասկանում ձեզ հիմա, հետո նստում է ասում է, այդ մոլորյալները ինչպես կարելի է, բան ո՞նց, ո՞նց կարելի է, նման մարդիկ, ու գնալով նման մարդկանց հասկանում ու հավատում են, դա է սարսափելի, հետո սկսում ես մտածել,
իրենց պես մարդիկ են սկսում հասկանալ եւ հավատալ, այսինքն շատանում են տենց մարդիկ, այսինքն նմանատիպ մարդիկ, որ շատ են երևում հեռուստատեսությամբ, սկսում են իրատիպի մարդիկ տարածվել, սերմանել եւ շատանալ, տարօրինակ բան է, չէ, բայց փաստ է, գուցե միայն էկրանից այն կողմ, իսկ առօրյա կյանքում բնականաբար տարբեր են, շատ տարբեր են, շատ տարբեր են, օրինակ ես հիմա ձեզ հետ խոսում եմ, այսպես էլ կամ կյանքում, այնպես չի, որ ես հիմա կամերան անջատելու եք, չգիտեմ, հրեշտակ դառնամ կամ մի հատ առնակավոր դառնամ գնամ, նորմալ ես ոնց կամ այդպես խոսում եմ, ու միշտ է այսպես եղել, բայց այդ տարբերությունը մի խոսք առուսա, ես գիտեմ, որ միևնույն է հանդիսատեսը, հերուստադիտողը տարբերում է լավ հերուստադիտողի մասին, նորմալ հերուստադիտողի մասին է խոսքը, բայց կան, նորից եմ կրկնում, երիտասարդներ, որոնք նայում են, մտածում են, երևի սա է ճիշտը, որովհետև տեսնելով նրա սուտը, նրա անելիքը, ու հետո տեսնում են այդ մարդը առաջ է գնում, ասում են, ուրեմն տենց է պետք անել, որ առաջ գնալ, ու այդպես շարունակվում է, ու գնալով դեգրադացվում է, թե մեր ոլորտը, թե ուրիշ ոլորտները։ Երբ ես նշեցի, որ ձեր ժամանակ, այսինքն այն ժամանակահատվածը, երբ դուք առկա էիք եւ մշտապես երևում էիք հեռուստաէկրաններին, հետո քչացավ այդ տարբերակը, ինչու՞ ներ խնդիրը, արդյոք սա որևէ միտում ուներ քաղաքականացված էր, թե ես վերջերս իմ կոլեգաներից մեկի հարցազրույցը նայելով լսեցի, որ նա ասեց, որ կառավարությունը փոխվեց, դրա համար մենք այսպես հետ մնացինք, պետք է հստակեցնել այդ, ուրեմն ոչ թե կառավարության ղեկավարության պատճառով է, որ ասենք նա կամ մյուսը հետ է մնացել, ուղղակի հստակեցված չի, պարզապես երբ որ գալիս են նոր ղեկավարներ, բնականաբար նշանակում են, ասենք նույն արվեստի սֆերայում նշանակվում են ինչ-որ մարդիկ, չէ, իրենց տեղերում, այդ մարդիկ ստեղծել են այդ մենաշնորը, ոչ թե ղեկավարն է, չեմ կարծում ինչ-որ պրեզիդենտներին հետարքրեն հատուկենտ երկչույներ, ասենք թե Կարինե Մարինյան, հարցը դրանում չի, ուղղակի ղեկավարները նշանակում են պոստերին այնպիսի մարդկանց, որոնք պարզապես մենաշնորել են դաշտը, որը շատ վատ բանի է բերում, դրա համար չկա աջ արվեստում, դրա համար երկերը սաղ իրար են նման, դրա համար ոչ մի ինչ-որ ձեռագիր չկա, թե նույն ասենք կան մարդիկ, տաղանդավոր մարդիկ, որոնք թատրոնում կարող են լավ բեմադրություններ անել, բայց նրանք չեն երևում, թեկուզ նույն կինոներ նկարողներ, կան մարդիկ, որոնք հրաշալի ֆիլմեր կարող են նկարել, բայց քանի որ նրանք չկան այդ բանը, այն շուստրությունը, այդ որ կա այդ բառը շուստրի, էլի շուստրի չեն, արվեստի մարդիկ միշտ էլ իսկապես արվեստագետը երբեք չի կարողանում փող գտնի, չի կարողանում, պիտի իրափոխարեն զբաղվեն դրանով, կարծում եմ այն մարդիկ, ովքեր որ զբաղվում են այս ոլորտով, թեկուզ մի քանի հաղորդումներ դիտելուց հետո պետք է հստակ սա հասկանան, որ մարդիկ բողոքում են այս ամենից, այդ ոլորտով հստակ մարդիկ չեն զբաղվում, ովքեր հստակ մարդիկ չեն զբաղվում, կարող են հետևել վաճառականները, առևտրական հոգով մարդիկ, որոնք եւ փող են գտնում, եւ կինո են նկարում, եւ երգում, ամեն ինչ անում են այդ ընթացքում, իսկ այն մարդը, որը զտարուն արվեստագետ, ինչ մարդիկ ունենք, արվեստի լուրջ մարդիկ ունենք, որոնք այսօր անգործ նստած են, դրա մասին պետք է խոսվել, պետք է անպայման դրա մասին ասվի։ Ես ցանկանում եմ այն եզակի անկեղծ տեսակը, որ դուք ունեք, պահպանվի, որովհետեւ մենք իսկապես ունենք դրա կարիքը, ունենք մաքուր մարդկանց լսելու խոսք, ունենք մաքուր խոսքի կարիք, որը որ շատ քչերին է հաջողվում եւ միայն տեսախցիկներից այս կողմ է դա պահպանվում։ Մաղթում եմ ձեզ նորանոր ստեղծագործական վերելքներ եւ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն, Նանե ջան, նույնպես շնորհակալ եմ հրավիրելու համար, ցանկանում եմ ձեզ ձեր հաղորդմանը ստեղծագործական վերելք, միայն վերնագիր արդեն ահագին ոգևորում է անկեղծության ժամ, որը գնալով քչանում է խոսքը, ընդհանրապես անկեղծությունը, ցանկանում եմ ավելի շատ լինեն նմանատիպ հաղորդումներ, հանձինս ձեզ, դուք նույնպես շատ լավ եք վարում ես հաղորդումը։ Շնորհակալ եմ շատ։ Դե ինչ, այսքանով եզրափակենք այսօրվա անկեղծության ժամ հաղորդումը, իմ հյուրներ դերասանուհի եւ երգչուհի Արմինե Գրիգորյան։ Ես իմ արտաքին տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Գալատեա էսթետիկական բժշկության կենտրոնին եւ դիզայներ Դիաննա Շատվերյանին։ Կհանդիպենք։